Բացվել է Արկադի Սևումյանի անհատական ցուցահանդեսը, որտեղ ներկայացվել են հեղինակի թվով 26 աշխատանքները։ Արկադի Սևումյանը գործարար է, սակայն ինչպես ինքն է ասում, նկարելն իր համար անհատ պահանջ է և աշխատանքից հետո Արկադին դրամադրում է նկարչությանը։ Սիրում է նկարել Ադրիանո Չելենտանոյի և Նինո Կատամաձեի երգերի ներքո։ Արկադի Սևումյանը ստեղծագործել է միայն արտասահմանում Ռուսաստանում, Իտալիայում, սակայն հույս ունի, որ դեռ գալու է այն օրը, երբ ապրելու և ստեղծագործելու է հայրենիքում։ Ի դեպ, Արկադի Սևումյանը պրոֆեսիոնալ նկարչական կրթություն չի ստացել, իր նկարները ստորագրում է «Autodidatta ES կեղծ անվամբ», որն իտալերենից թարգմանաբար նշանակում է «ինքնուս», իսկ ES-ը հեղինակի անվան և ազգանվան առաջին տառերն են։ Ավելացնեմ նաև, որ ցուցահանդեսը կշարունակվի մինչև հունվարի 13-ը։ Ես ցույց եմ տվել Մոսկվայում, ասել են ինքնուսի համար նկարները շատ հաջող են, կազմակերպել եմ ցուցահանդես Մոսկվայում, իմ կարծիքով հաջող է անցել, հիմա ուզում եմ կիսվեմ իմ հայրենակիցների հետ։ Իր աշխատանքների մեջ զգացվում արդեն գույնը, զգացվում է իր էներգետիկան և զգացվում է իր ոճը, որը որ շատ ուրախալի է և շատ հաճելի է։